Բարև ձեզ, երեխեք, բարև ձեզ։ Այդ խարույկի տաքությունը բաց ձեզ հասնում է։ Սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, շատ ուրախ եմ բոլորիդ տեսնելու համար եւ ողջունում եմ բոլորիդ եւ հարգելի գործընկերներ, տիկին նախարար, պարոն մարզպետ, համայնքի ղեկավար։ Հիմա փաստորեն այս փուլում մասնակցելու են որ փուլից են։ Մարզերում հաղթած թիմերը, յուրաքանչյուր Մարզերում հաղթած այո, 11 թիմ։ Ահա, հիմա ավանդույթի համաձայն ծանոթանանք, տեսնենք, որ թիմերն են եկել հասել եզրափակիչ փուլին։ Ես Եվա Խաչատրյանն եմ, անցած տարի մասնակցել եմ, երկրորդ հորիզոնականին գրավել եմ։ Եզրափակիչում, Այո, այս հատվածում, բա ումից պարտվեցիք։ Կիրովականցիներին։ Եկել են այս տարի կիրովականցիները։ Ստեղ են հաղթած կիրովականցիները, այո, այստեղ են։ Այստեղ են։ Ահա։ Հիմա իրանց հետ խաղալու եք։ Երևի էլ։ Ահա, շատ լավ։ Երևանի 104 դպրոցը։ 4 հոգով եք, 2 տղա, 2 աղջիկ։ Այո։ Շատ լավ։ Մենք ներկայացնում ենք Արմավիրի մարզը, Քարակերտի թիվ 2-րդ միջնակարգ դպրոցը։ Մենք անցած տարի չենք մասնակցել, բայց այս տարի մասնակցելով անցանք եզրափակիչ փուլ։ Շատ լավ, իսկ անցած տարի ինչի չէիք մասնակցել։ Դե, տեղյակ չենք եղել։ Մենք նույնպես ներկայացնում ենք Վայոց ձորը, անցած տարի մարզային փուլը Բայց որ դպրոցը։ Եղեգնաձորի վարժարան։ Առաջի տարին ա, որ մասնակցում ենք, անցած տարի մարզայինում երկրորդ տեղ ենք ընկել, ուրիշ թիմ էր եկել, այս տարի մենք ենք եկել, հուսով ենք լավ արդյունք կգրանցենք։ Մենք էլ ենք հուսով, շատ լավ, փոխանցեք։ Ներկայացնում ենք Արմավիրի մարզը, այս տարի նույնպես բախտ է վիճակվել մեզ ներկայացնել Արմավիրի մարզի շահերը այս մրցաշարում։ Բայց մեր մոտ տարիքային խմբերով ա, չէ՞։ Կա երկու տարիքային խումբ, երկու տարիքային խմբում էլ տղաները առանձին մրցաշար, աղջիկները առանձին մրցաշար, ճիշտ եմ հիշում։ Երկու տարիքային խումբ, այո, 5-ից 9-րդ դասան եւ 10-ից 12-րդ դասան։ Այսինքն գործնականում մենք քանի առաջի տեղ ենք ունենում։ Ունենում ենք 4 4 առաջին տեղ, 4 առաջին, 4 երկրորդ եւ համապատասխան 4 երրորդ։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Լոռու մարզը, Վանաձոր քաղաքը, անցած տարի դարձել ենք չեմպիոն փոքր տարիքայինների մեջ։ Բայց այս տարի մասնակցում եք արդեն ավագների, թե էլի Չէ, էլի փոքրերի Այսինքն նույն թիմն է, չեմպիոն դառած թիմն է, հա, բոլորը կենտրոնանալու են ձեզ հաղթելու վրա փաստորեն։ Շատ լավ։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Վանաձորի թիվ 5 ավագ դպրոցը ու մենք էլ անցած տարի գրավեցինք առաջին տեղը։ Ոնց երկու առաջին տեղն էլ անցած տարի Վանաձորն էր։ Այո։ Ահա։ Հա, դրա համար են ասում, հա, մենք այդ վանաձորցիներին պարտվեցինք։ Շատ լավ։ Երկու թիմն էլ այս տարի այդ նույն տրամադրությամբ են եկել, հա։ Իհարկե։ Այո, շատ լավ։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Սյունիքի մարզը, Սիսիանի շրջան, Գորհայքի միջնակարգ դպրոցը։ Պարոն վարչապետ, շնորհակալություն նման մրցաշար կազմակերպելու համար։ Մենք ներկայացնում ենք Կոտայքի մարզը, Նոր Հաճըն համայնքի երրորդ հիմնական դպրոցը եւ Նոր Հաճըն համայնքի ավագ դպրոցը։ Բարի երեկո, հարգելի վարչապետ։ Մենք ներկայացնում ենք Շիրակի մարզ, Գյումրու թիվ 24 հիմնական դպրոց եւ Ֆոտոն վարժարան։ Այս տարի եւս նոր կազմով, նոր թիմով մասնակցում ենք եզրափակիչ փուլին։ Երեխեք, դե լավ, կամաց վեր կացեք, տեղափոխվեք։ Իսկ հիմա եկեք խնդրենք, որ ներկայանան մեր այն աշակերտները սիրելի, ովքեր եկել են ոչ թե մրցույթին մասնակցելու, այլ մրցույթի մասնակիցներին լիցք եւ էներգիա հաղորդելու։ Ումից սկսենք։ Ես Մարգարյան Սուսաննան եմ, 14 տարեկան։ Այսօր կներկայացնեմ իմ գրած հեղինակային երգը։ Ինչպես է կոչվում երգը։ Ճամփաներ։ Շատ լավ, հիմա լսենք։ Ես երգեր եմ միշտ երգում, ու գույներ բոլոր բոլոր, տեսնես ուր եք ինձ տանում, ուր էլ տանի ինձ ճամփան, թեկուզ տանի հեռուներ, թեև օտար մի աշխարհ, միայն թող հնչեն երգեր։ Ճամփաները ինձ տանում են կյանքս երազներ, ճամփաները ինձ տանում են դեպի անհայտ հեռուներ, հորիզոնը ուղեկցում է դեպի անհաս երազներ, հորիզոնը ուղեկցում է դեպի անհաս երազներ։ Իսկ քանի՞ երգ ունես գրած։ Դե առաջինը, բայց երկրորդը։ Առաջինն է, շատ լավ է։ Ես Բաբայան Արփինեն եմ, եկել եմ Լոռու մարզի Վանաձոր քաղաքից։ Լուսին նայած, քաղաքին քնած, ու գիշերը հանկարծ ինչ-որ բան շշնջաց, ինչ-որ բան շշնջաց։ Լուսին նայած, այն շանը քնած, որ պառկել էր անշարժ, սև հողում մոխրացած, սև հողում մոխրացած։ Ախ, լուսին, լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել լուսին ու մորս նվիրել։ Ախ, լուսին, լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել լուսին ու մորս նվիրել։ Ախ, լուսին, լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել լուսին ու մորս նվիրել։ Շատ լավ, շատ լավ։ Խնդրեմ մեր հաջորդ մասնակիցը։ Քո ձեռքերում է իմ սրտի ամեն մի զարկ, ես առանց քեզ անէացած եմ դատարկ։ Դու քեզանով լցրել ես վայրկյանները իմ, ամենախենթ ու մտերիմ։ Քո աչքերով եմ ես նայում այս աշխարհին, դու միշտ եղել ես իմ կյանքի ճանապարհին։ Հիշողությանս մեջ արդեն չկա դրվագ, որտեղ չկաս հոգուս նվագ։ Ոնց եմ ուզում կյանքից բացի լինես ու իմ երազում, որ չկորցնենք իրար ուրիշ աշխարհում, կամ հանդիպենք մի այլ դարում։ Ոնց եմ ուզում կյանքից բացի լինես դու իմ երազում, որ չկորցնենք իրար ուրիշ աշխարհում։ Քո ձեռքերում է իմ սրտի ամեն մի զարկ, ես առանց քեզ անէացած եմ դատարկ։ Դու քեզանով լցրել ես վայրկյանները իմ, ամենախենթ ու մտերիմ։ Շատ լավ, հաջորդ մասնակիցը մեր Ասեմ եմ ես քեզ պարով, մնաս գուցե հազար տարով։ Ես իմ սրտում աննյութական կերգեմ, մենք անպայման, մենք անպայման կհանդիպենք։ Երբ փողոցում ուշակորույս անցորդների, ճամփին անհայտ հերոների, մենք անպայման, մենք անպայման կհանդիպենք։ Երբ ասելիս լինեմ ես քեզ պարում, մնաս գուցե հազար տարով, ես իմ սրտում աննյութական կերգեմ, մենք անպայման, մենք անպայման կհանդիպենք։ Շատ լավ է, շատ լավ է, շատ լավ է։ Բայց հիմա ես առաջարկում եմ, քանի որ հարցեր են հասունացել, մի քանի հարց լսենք։ Խնդրեմ, ինչ հարց ունեիր։ Թորչյան Գառնիկ, Գեղարքունի Սարուխանի թիվ 2 դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչ, դպրոցում առաջին ատեստավորված ուսուցիչն եմ, ճիշտ 80%-ով ընդամենը անցա։ Իմ համար քիչ է 80%-ը իբր։ Այո, իմ համար քիչ է, որտեղ ես միշտ ձգտում եմ ավելին, աշխատում եմ շատ լավ է։ Աշխատում ողոքեմ ու շարժվում դեպի առաջ։ Փոքրիկ հավելում անեմ, նաև որ աշխատում եմ փրկարար ծառայությունում, փրկարար ծառայությունում նույնպես ատեստացիան անցել եմ ու նույնպես առաջինն եմ անցել այդ ատեստացիան ընդհանուր փրկարար ծառայությունում։ Եթե ուզենանք բողոքենք, եթե սկսենք բողոքել, հենց հիմա գիտեք ինչքան կարող եմ բողոքել, անսահման կարող եմ բողոքել։ Թե ռակետները, թե սեղանները մենք ձեռք ենք բերի ինչի համար, որպեսզի լավ խաղանք, գանք մրցանակային ֆոնդը հաղթենք ու ձեռք բերենք արդեն նաև պրոֆեսիոնալ ռակետներ։ Անձամբ ես ունեմ թենիսի սեղան, բավականին լավը, այդ սեղանը ես անձամբ տարեդրել էի դպրոցում, որպեսզի երեխաները խաղան, կմաշվի ինչ կլինի, ինչ չէր հետաքրքրում։ Հետաքրքիրն այն էր, որ 3 տարի մոտավորապես այդ սեղանին ոչ մեկ մոտիկ չէր գնում։ Կազմակերպվեց վարչապետի գավաթը, հիմա ունեմ ես 50 աշակերտ, ովքեր դուռը դահլիճի ջարդելով, որ վայ, բա մեր պարապմունքը երբ է, ոնց, բա մենք այսօր պարապմունք չունենք, 50-ից ավել երեխա։ Չեմ հասցնում իրանց պարապեմ, ինչի 50, ոչ թե ավելի շատ, որտեղ ֆիզիկապես զուտ չեմ հասցնում։ Եվ փրկարար ծառայությունում, և ստեղ ուղղակի ֆիզիկապես չեմ հասցնում, թե շատ ավելի շատ կլինի։ Եկեք մի քիչ ավելի շատ սեփական անձի վրա աշխատենք, պարապենք, փորձենք հասնենք այդ մակարդակին։ Շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել, որ երկու ծրագրով էլ ատեստավորվել ենք։ Դա հենց այն է, ինչը որ մենք ուզում էինք և այդպես կշարունակենք։ Վանաձոր թիվ 5 դպրոց, ֆիզկուլտուրայի ուսուցիչ Լևոն Հովհաննիսյան։ Մենք անցած տարի հաղթել ենք այս մրցաշարը։ Ես ով ինձ ճանաչում է, գիտի, մեր թիմում 4-ից ոչ մեկը այդ պահին ավագ դպրոց սովորողները և ուսուցիչները գիտեն, աշակերտները ժամանակ չունեն սպորտ դպրոց գնալու, բայց բոլորը պարապել են, 4-րդ, 5-րդ, 6-րդ դասարանում թենիս պարապել են։ Վարչապետի գավաթ մրցաշարերի շնորհիվ խճուղավազքից երկու անգամ երրորդ տեղ են գրավել։ 1,5, 1,5 միլիոն, 3 միլիոն գումար ենք կրել, որից երկու դահլիճներ ենք վերանորոգել։ 1 միլիոն դրամի ես գույք եմ առել։ Ֆիզկուլտուրայի ուսուցիչները շատ լավ կհասկանան, թե ինչ ա նշանակում, 1 միլիոն դրամի գույք առել։ Ֆուտբոլի դարպասներից սկսած այդ դահլիճներում։ 4-ին ընտրելու համար մեր դպրոցում 40 հոգի մարդ ա մասնակցել առաջությանը, ով հաղթել ա, նա էլ եկել ա։ Այդ 4-ին արդեն ուսուցիչներին եմ խնդրել դասից, անել են, պարապել են։ Շատ ճիշտ բան եք ասում, այդ դպրոցի 50-ն էլ կարան ասեն, կասեն, բա իրանք թենիսի են գնում, անարդար ա որ գնում։ Է, դուք եք գնայի։ գեղարվեստական մասի չեմպիոններին դուք պետք է որոշեք ձեր ծափերով։ Մարգարյան Սուսաննա, հիշում եք, իր հեղինակային երգը երգեց գիտարով նվագակցությամբ։ Ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Երկրորդ Լուսինն էր երգում էլի գիտարով նվագակցությամբ։ Ինչքան դուր եկավ ելույթը։ Հաջորդը էլի գիտարով Գոռ Սուջյանի երգը երգեց, ինչքան դուր եկավ ելույթը։ Մեր երրորդ ջութակով նվագեց Տիգրան Մասուրյան, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Շատ լավ։ Հաջորդը ելույթ ունեցավ մեր քանոնահարուհին, հիշում եք քանոնով, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Շատ լավ։ Հաջորդը ելույթ ունեցավ մեր պարուհին, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Հաջորդը դուր եկավ մեր փոքրիկ տղան, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Շատ լավ։ Հաջորդը ելույթ ունեցավ գիտարի ուսուցչուհին, երիտասարդ պատանի, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Շատ լավ։ Հաջորդը իր ուսուցչի երգով, ինչքան դուր եկավ իր ելույթը ձեզ։ Հաջորդը երգեց Մասիսից մեր աղջիկը, ինչքան դուր եկավ իր։ Հիմա իմ տպավորությամբ ամենաշատը վերջին ելույթ ունեցողին ծափահարեցին այն մոտից։ Համաձայն եք, հաստատում եք։ Ուրեմն առաջին մրցանակակիրը կստանա 150 000 դրամ մրցանակ։ Եվ բայց երկրորդ մրցանակը 100 000 դրամ մրցանակը կստանա Կոտայքի ներկայացուցիչը։ Երրորդ մրցանակը կստանա 50 000 դրամ Երևանի ներկայացուցիչը իր ուսուցչի հեղինակային երգով։ Մյուսներին շնորհակալություն եմ հայտնում, և եկեք բուռն ծափահարություններով ողջունենք բոլորին, և այսօրվա երեկոյի համար բոլորին շնորհակալություն եմ հայտնում։